Անուն թվով կայծակների սուրն է բեկվել ադամանդին ու անցել, մահախուճապ սերունդների աչքն է դիպել լույս գագաթին ու անցել, հերթը հիմա քոնն է մի պահ, դու էլ նայ սեկ ճակատին ու անցիր։ Երբ փորձում ես թեկուզ մակերեսորեն ծանոթանալ Ավետիք Իսահակյանի կյանքին ու ստեղծագործությանը, հասկանում ես, որ մարդկային մեր կյանքը բավարար չէ նման կեցակրություն թողնելու համար, այդպես ապրելու համար պետք կգա հազարավոր կյանքեր։ Եվ հենց այստեղ է, որ ինքդ քեզ համար փաստում ես, որ հանրահավաք մեր մարդը կամ մարդկային կյանք, այլ ազգի իրավիճակներում սրբագործվող մի ոնց, որն անցնելով ժամանակ եւ տարածության միջով թողել է իր սերունդներին իր չմարվող հետագիծը։ Ժողովուրդն ինքն է ծնում իր հանճարներին, մեր ժողովուրդն էլ ծնեց նրան, մեծն բանաստեղծ Ավետիք Իսահակյանին։ Ժողովուրդը սիրեց նրան, եւ մեծ բանաստեղծին, դեռ նրան Վարպետ անում է։ Իսահակյանը սիրել է իր գյուղը, հայրենի բնաշխարհը, գյուղական նիստ ու կացը։ Ես դյութվել եմ Շիրակից արկազատ գարուններով, ցորենի արտերով, Ակբաչայի վրա թեքված լացող ուռենիներով, ինձ գերել է ժողովրդական պարզ ուրախությունը։ Հայրենի հողի վրա եմ նորից մանկական աչքով տեսնում եմ, հավերժից դիտող աստղեր է նրա, հրաշք է դառնում աշխարհը նորից։ Լեռները դալար, հպար հորձանքով շարվել են շուրջս, այնպես լուռ ու հնազանդ, գարունն է բուրում այնտեղ վարդերով և ողանջում են արկեր ու աղբյուր։ Սարի մարար կփնտրես ասայարապ տուն չտեսար իմ արալս իմ բալես Բարև հայրիկ, Բալես ես ինչ երգ ես երգում։ Ես մեր գյուղի հին երգն եմ Հայրիկ, դու գիտես, որ այս երգի խոսքերը ես եմ գրել։ դե գնա գործի, այս երգը 1000 տարվա երգ է Դարդի ձերքեր, արի օգնի ինձ Դարդի ձերքեր, սարեն կախ Ապրումներից, որոնք խորհել են տալիս տառապանքի ցավի մասին։ Այսպիսին է կյանքը, ինչ կարող ես անել։ Երջանկության սկիզբն ու ավարտը սիրո հավիտենության մեջ է։ Այդ զգացմունքն էլ կախարդել է աշխարհի ցավով ապրող։ It's fantastic.